Բարև ձեզ, ես Սուրբիկոսովիչ Բժշկական կենտրոնի աշխաբան Էդվարդ Ավաքյանն եմ։ Այսօր խոսելու եմ ակնեի կամ հայերեն անվանումեն կորիակային հիվանդության մասին։ Սա իվանդություն է, որը անհանգստացնում է բավականին մեծ քանակությամբ ացենտների եւ շատ հաճախ կանանց եւ աղջիկների ինչու որովհետեւ այն տերակայվում է հիմնական դեմքի մաշկին եւ ոչ միայն դեմքի, կարող է տերակայվել սերի, դեկոլտեի շուրջը անում, այսինքն այն հատվածներում, որոնք որ հիմնականում շորով կամ հագուստով ծածկված չեն եւ իհարկե կանանց եւ աղջիկների ընդհանրապես nail տվամարդ կանաց մոտ առաջացնում են բարդույթներ, հոգեբանական խնդիրներ։ Ահա հիվանդությունը սովորաբար սկսվում է պատանեկան տարիքից, այն հասունացման տարիքից, եւ մեծ մասի մոտ ավարտվում է հենց հասունացման տարիքի ավարտից հետո։ Սակայն կիսչ են դեպքերը, երբ որ այն շարունակվում է նաեւ հասուն տարիքում եւ ոչ միշտ է, որ այդ տարիքում այն պայմանավորված է հորմոնային խանգարումներով։ Եվ այս կոնտեքստում ուզում եմ նշել երեք կարևոր կետեր, որոնք պետք է հիշենք ակնեի параգայը։ Առաջինը, որ բոլոր ակնեյով հիվանդները չէ, որ պետք է գնան եւ անցնեն այդ հորմոնային անալիզներ կոճվացները, որոնք, որովհետեւ, ինչպես նշեցի, միշտ չէ, որ հորմոնները դեր են խաղում ակնեի զարգացման գործում։ Երկրորդ կարևոր կետը այն է, որ ակնեյով հիվանդների բուժումը պետք է իրականացվի միշտ։ Այսինքն, նույնիսկ լվացումից հետո ինչ որ մի խնամքի միջոցներով պետք է պահպանվի բուժումը։ Եվ բուժման մասին երբոր խոսում ենք, պետք է հաշվի առնենք, որ բուժման ժամանակ մենք հաճախ ենք իրարում հակաբիոտիկներ։ Ինչու եմ էստեղ շեշտը դնում, որովհետև հաճախ իվանները զարմանում խուսափում նույնիսկ հրաժարվում են օգտագործել այդ դեղամիջոցները, բայց անտիբիոտիկների, հակաբիոտիկների կիրառումը ակնի ժամանակ ցանկալի է, եթե չասեմ, պարտադիր։ Եվ երրորդ կարևոր կետը՝ կատեգորիկ արգելվում է ակնեյով հիվանների կողմից այդ բզուկների, այդ կորիակների սեղմումը։ Ինչու՞, որովհետև դա կարող է ծերել նախ պրոցեսի տարածման, եւ երկրորդը անդառնալի տգեղ, տհաճ խորը սպիների առաջացում։ Շնորհակալություն, առողջ եղեք։